Ազատություն ռադիոկայան, կներեք որ չէ, բայց հումոր եմ անում, համեցեք։ Այսինքն որպես քաղաքացի ա ներկայանում, համեցեք։ Ես։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, լսելով թե ձեզ, թե տիկին Հակոբյանի բանախոսությունները, ես մի հիմնական նպատակ կա այդ երկուսում էլ՝ ունենալ ուժեղ պետություն, որտեղ գործում է իրավակարգը, գործում են օրենքները և ուժեղ պետություն ունենալու առանցքը նաև հենց սա է։ Հիմա սրա վերաբերյալ ձեզ, պարոն վարչապետ, հարցս հետևյալն է, սրա հետ կապված երկու իրավիճակ նկարագրեմ և հարցերս հնչեցնեմ։ Այս ամենի ֆոնին, այս օրերին հայ առաքելական եկեղեցու և իշխանության հետ հարաբերությունների ֆոնին ձեր էջում բազմաթիվ գրառումներ կան հոգևորականների անձնական կյանքի վերաբերյալ դրվագներ։ Մարդկանց մոտ կասկածներ և Ես պնդումներ են։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի որպեսզի, տեսեք, այս ֆորմատներում ես սովորաբար քաղաքական բնույթի ոչ մի Քաղաքական չի, հայտարարություն ուժեղ չեմ պետություն Չէ։ ունենալու ձեր Ամենայն հարգանքով, տեսեք, եթե ես ձեր հարցին պատասխանեմ, պիտի հիմնավորեմ, չէ, պիտի հիմնավորեմ, ինչի եմ այդ ամեն ինչը այդպես արտահայտել։ Այդ նշանակում Չէ, բայց հարցս չեք լսել, պարոն վարչապետ։ Դե խնդրում եմ այնպիսի հարց տվեք, որը քաղաքական բանի, քաղաքական քննարկման չվերածվի։ Ուժեղ և իրավական պետություն ունենալու տրամաբանության մեջ է հարցս, և հարցս հետևյալն է. այդ գրառումները, որոնք ձեր էջում զետեղված են, դրանք վերաբերում են հոգևորականների անձնական կյանքին և հնչում են կասկածներ, որ դուք որպես վարչապետ օգտագործում եք ձեր լծակները, ձեռք եք բերում իրենց անձնական կյանքի մասին տեղեկություններ և դրանք հրապարակայնացնում եք։ Մի րոպե, չեղավ, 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 ժողովուրդ, չեղավ, թողեք հարց տա, որ ընդհատելու լինի, ես կընդհատեմ, թող։ Համեցեք։ Չէ, չէ, լավ, չեղավ, ժողովուրդ, չեղավ, պետքա լսենք իրար, չէ։ Համեցեք, ավարտեք։ Հիմա, պարոն վարչապետ, այդ պնդումները, որ դուք օգտագործում եք ձեր պաշտոնը և ձեռք եք բերում այդ անձնական տեղեկությունները և հրապարակայնացնում եք դրանք, արդյոք ապատեղեկատվություն են, եթե ապատեղեկատվություն չեն, կխնդրեի բացատրեիք այդ դեպքում ինչպես են ձեր ձեռքում հայտնվել այդ տեղեկությունները, որոնք դուք հանրայնացնում եք։ Դե, ժողովուրդ, չեղավ, խնդրում, թողեք հարցը ավարտի։ Համեցեք։ Եվ հաջորդը, ես կուզեի նկարագրել ևս մի իրավիճակ և ձեզ հարցնել, արդյոք այդ իրավիճակը ձեզ մոտ հարցեր առաջացնում է, կամ քաղաքացիները այդ իրավիճակի ֆոնին կարող են կասկածներ ունենալ, որ Հայաստանում, օրինակ, իրավակարգը չի գործում, ինչպես դուք եք պնդում։ Այսօր հայտնի դարձավ, որ Շիրակի թեմի առաջնորդը Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը երկամսյա կալանքի է, կալանավորվեց 2 ամսով և սրա վերաբերյալ Ինչքան ծափտակ, այդքան իր ժամանակը երկարելու անես, որ թողենք ավարտի հարցը։ Եվ սրա վերաբերյալ, պարոն վարչապետ, մի տարի առաջ, փաստորեն, 1-1.5 տարի առաջ հայտարարությունը հնչել է հոգևորականի կողմից, որ Հայաստանում պետք է իրականացնել ռազմական հեղաշրջում կամ դա պետք է լինի իշխանություն փոխելու տարբերակ Հայաստանում, և այդ հայտարարությունից հետո հասարակական կազմակերպության ներկայացուցիչը, հա, դատախազություն հաղորդում է ներկայացրել հանցագործության մասին։ Դատախազը, գլխավոր դատախազը մերժել է քրեական գործի հարուցումը և 1.5 տարի անց նույն այդ հայտարարությամբ հարուցվել է քրեական գործ և հոգևորականը հիմա կալանքի տակ է։ Սա տեղի է ունենում կրկին եկեղեցու հոգևորականների հետ ձեր ունեցած խնդիրների ֆոնին։ Արդյոք այստեղ հիմնավոր չեն այն կասկածները, որ ուժային իրավապահ կառույցները քաղաքական հրահանգով 1 տարի անց նույն այդ հարցում տեսան հանցակազմ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիմա ես պիտի փորձեմ ձեր հարցին պատասխանել այնպես, որ քաղաքական չլինի պատասխանը։ Չէ, չէ, մի րոպե, Ժորժ ջան, չեղավ։ Այն մասին, որ ես ունեմ պրոբլեմ հոգևորականների հետ կամ հոգևորականները ինձ հետ ունեն պրոբլեմ, իմ կարծիքով մեր հոգևորականների պրոբլեմը Աստծու հետ է, իրանք ինձ հետ պրոբլեմ ոնց կարան ունենան։ Այսինքն մեր հոգևորականության պրոբլեմը Իրոք Աստծո է տա, որովհետև իրանք կուսակրոն քահանաները, ժողովուրդ ջան, կուսակրոնությունը ստանձնելիս իրանք ծնկի են գալիս Մայր Աթոռի Հիսուս Քրիստոսի իջման վայրում, ծնկի են գալիս եւ ուխտում են, խոստանում են, ինչու չեն երդվում, որովհետեւ նոր կտականում գրված է՝ մի երդվիր, թող քո այոն լինի այո եւ ոչը ոչ։ Այսինքն, բայց մեր կենցաղային ընկալմամբ երդվում են եւ ուխտագիր են ստորագրում, որ իրենք չեն ունենալու անձնական կյանք, չեն ունենալու, հասկանում եք, աբսուրդ է բառակապակցությունը կաթողիկոսի անձնական կյանք, եթե մարդ ունի անձնական կյանք, ինքը չի կարող լինել կաթողիկոս, ինքը ոչ թե չի կարող, ինքը ոչ թե չի կարող, ինքը կաթողիկոս չի, եթե ինքը ունի անձնական կյանք, ինքը կաթողիկոս չի։ Երկրորդը, էլի որ կարճ լինի, ես ենթադրում եմ դուք այսօր գլխավոր դատախազության հայտարարությունը չեք տեսել, տեսել եք։ Իսկ գլխավոր դատախազությունը պարզաբանել է, որ Միքայել Աջապահյանի նկատմամբ հարուցված քրեական գործի առիթներից մեկը կամ ամենաթարմ առիթը ոչ թե 2024 թվականի փետրվարին կամ 2022 թվականի սեպտեմբերին արված հայտարարությունն է, այլ 2025 թվականի, ուշադրություն դարձրեք ամսաթվին, կարծեմ հունիսի 21-ին արված արտահայտություն։ Ես ամսաթվերը կարող եմ խառնեմ, բայց այս վերջերս։ Ներողություն, չէ, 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 2025 թվականի հունիսի 25-ին արված հայտարարությունը, որով ինքը հաստատել է նախկինում արած հայտարարությունը, ավելի դետալացվել է, եւ այդ հայտարարությունը արել է Բագրատ Գալստանյանի ղեկավարած ահաբեկչական խմբի բացահայտման օրը եւ այդ առիթով մեկնաբանություն տալիս, արտահայտելով իր աջակցությունը բացահայտված ահաբեկչական խմբին։ Այսինքն այդ քրեական գործը, ես ընդհանրապես ասեմ, այդ մեր մեջ ասեմ, ես այն կարծիքին չեմ, որ գիտեք ինչ, մարդիկ կարան անեն էմոցիոնալ հայտարարություններ։ Ես էլ եմ այսօր էլ կարամ էմոցիոնալ հայտարարություններ անեմ, բայց չի նշանակում, որ մարդը բան հայտարարեց, վերջ, իրան պետք է արդեն գնանք դատենք։ Ոչ, մենք պետք է կոնտեքստ ունի հարցը, պետք է համոզվել, այդ մարդը ուղղակի էմոցիոնալ բան է ասել, թե ուղղակի մտածված, իսկ դատախազության այսօր պարզաբանման մեջ այդ շատ կարևոր է։ Ես ուշադիր կարդացի, որովհետև երեկվանից այդ թեման քննարկվում է։ Այնտեղ ասում է, այս փաստով, այս մի շաբաթ, այսօր ամսի քանիսն է։ 28-ը։ 28-ը, այսինքն 5 օր, 6-5 օր առաջ հայտարարությամբ նա ըստ էության վերաշարունակական գիտակցված, հիմա որևէ մեկի մոտ կասկած չի կարա լինի, ինքը էմոցիոնալ արեց այդ հայտարարությունը, թե ոչ էմոցիոնալ, որովհետև մի անգամ կարելի է անել էմոցիոնալ, երկու անգամ կարելի է տենց նեղված լինել, բայց երրորդ անգամ ահաբեկչական խմբի ձևավորման մի պաշտպանություն դա ասել, դա կներեք արդեն հայրենիքը պետություն է եւ պետությունը պետք է արձանագրի։ Ինչ վերաբերում է տվյալներին, ոչ մի թաքցնելու բան չկա։ Ուրեմն դուք գիտեք, որ Բագրատ Գալստանյանի նկատմամբ եղել են օպերատիվ գործ ա եղել, ինչ առիթով, էլի մոտավորապես նույն առիթով։ Այդ օպերատիվ գործերը հիմա քրեական գործի հիմքերում են դրված։ Այդ օպերատիվ տվյալները ձեռք են բերվել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված կարգով։ Ոչ թե եկեղեցականների դեմ գործ ա բացվել, այլ եկեղեցականները իրենց արդեն հիմա ակնհայտ գործողություններով հայտնվել են օպերատիվ ուշադրության կենտրոնում։ Երբ որ օպերատիվ գործ է արվում, այդ օպերատիվ գործը նենց չի, այսինքն մարդուն սկսում են հետազոտել կապերը եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ երբ որ այդտեղ տվյալ է բացահայտվում, այդ տվյալ չեն կարա ջնջեն ուղղակի։ Հիմա ես ինչու գիտեմ դրանց մասին։ Մի պարզ պատճառով, որովհետեւ այդ օպերատիվ միջոցառում իրականացրած մարմինը, ազգային անվտանգության ծառայությունը, վարչապետին ենթակա մարմին է, վարչապետին ենթակա։ Եվ ազգային անվտանգության ծառայությունը ամեն օր, ամեն օր, ամեն Աստծո օր, Ինձ զեկուցում է հանրապետությունում օպերատիվ իրավիճակի մասին։ Եւ այդ օպերատիվ իրավիճակի մեջ նաեւ բնականաբար, երբ որ անվտանգության հետ կապված խնդիրներ կան եւ հարակից խնդիրներ, այդ ամեն ինչը բնականաբար ես չեմ կարող չիմանալ, ուղղակի չեմ կարող չիմանալ, եւ իմ իմանալը նույնպես բացարձակապես օրինական է։ Բայց խնդրում եմ հետագա հարցերը քաղաքական հարցեր չտալ։ Խնդրում եմ։ Ներողություն, կարելի է ձեր թույլտվությամբ, պարոն Բայց դու ինչ կապ ունես։ Ունեմ, հիմա կասեմ ինչ կապ ունեմ։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ակնկալում եմ, որ այդ վարչապետին առընթեր մարմինը, ազգային անվտանգության ծառայությունը, որ զեկուցում է վարչապետին եւ վարչապետը, պետք է ապահովեն իմ եւ բոլորի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը։ Ինչ վերաբերվում Ազատություն ռադիոկայանի լրագրողի հարց։ Նկատի ունես առանձնապես մեծ մխիթարանք չի, եթե ահաբեկչությունը եպիսկոպոսն է անում, չեմ կարծում թե երաշխիք կա դրա արդյունքում, որ դրախտ կընկնեն մարդիկ, այնպես որ Ինչ վերաբերվում է Ազատություն ռադիոկայանի լրագրողի հարցին, ես հարգում եմ Ազատություն ռադիոկայանի լրագրողի մասնագիտությունը, բնականաբար, էլ չասենք ինչքան եմ սիրում եւ կարոտում, բայց սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժողովը չէր եւ սա ասուլիս չէր, սա կրթվելը նորաձև է շարժման բանախոսություններն էր, որը լսել էր մեր հարգելի լրագրողը նաեւ, բայց ես ուզում եմ ասել, որ ոնց վարչապետն ասեց, պիտի նայես, նայես, նայես եւ չտեսնես, լսես, լսես, լսես եւ չիմանաս։ Եւ ուզում եմ եւս մեկ անգամ մեր հարգելի լրագրողի եւ իր լրատվամիջոցների համար մեջբերում ընթերցել։ 5-րդ դար, Մովսես Խորենացի։ Կրոնավորները կեղծավոր, ցուցամոլ, սնափառ, պատվասեր, քան աստվածասեր։ Վիճակավորները, կրոնավորների ղեկավարները, հպարտ, դատարկախոս, դատարկապորտ, ծույլ, գիտություններն ու վարդապետական գրվածքները ատող, առևտուր եւ կատակերգություններ սիրող, եթե Խորենացին երբևէ պատկերացներ, որ կարելի է ավելացնել նաեւ հանցագործ եւ ահաբեկիչ, կավելացներ եւ դրանք։ Եւ մեր լրագրողը պետք է հարց տալուց առաջ մտածի իրեն դիրքավորի նաեւ երբեմն որպես քաղաքացի, հատկապես այս բանախոսություններից հետո եւ հատկապես այս դահլիճում։ Շնորհակալություն։